Հարգելի պարոն նախարար, ժողովրդավարական ինստիտուտները շարունակաբար զարգանում են եւ մեծ հարգանքի են արժանի։ Երբեմն այդ ինստիտուտները կամ դրա պտուղները ոչ այնքան հաճելի են ականջի համար, իմ համար եւս, եւ ես ինքս կարող եմ երբեմն միանալ առանձին լրագրողների դեպքում ձեր գնահատականին, որ այդ գործունեությունը ավելի շատ նմանվում է քաղաքական գործունեության, քան լրագրության, բայց ստիպված ենք պատասխանել ձեր հարցերի եւ ես էլ չեմ խուսափի ձեր հարցից, իրականում ձեր հարցի պատասխանը ինձ ուղղված մասի համենայն դեպս բավական պարզ է եւ ակնհայտ հայ ժողովուրդը իր լրջագույն ավանդն է ունեցել երկրորդ համաշխարհային պատերազմում ֆաշիզմի դեմ հաղթանակի գործում 300,000 զոհ ենք տվել, մենք վերջին պատերազմում հիշենք մեր զոհերի թիվը եւ մի պահ փորձենք պատկերացնել սարսափելի ծավալները, մենք 300,000 զոհ ենք ունեցել ֆաշիզմի, նացիզմի դեմ ուրեմն պայքարի գործում եւ հրաժարվել այս ներդրումից եւ չհարգել այդ մարդկանց հիշատակը եւ չնշել հաղթանակը, կարծում եմ բոլորովին տեղի չի եւ եթե այդպիսի բան լիներ, դա զուտ քաղաքական կոնյունկտուրայի ինչ-որ դրսևորում կլիներ, որը այդքան էլ ճիշտ մոտեցում չի, կարծում եմ։ Ինչ վերաբերում է ջերմ հյուրընկալմանը, ես չեմ պատկերացնում որևէ հյուրընկալության այլ կերպ, մենք մեր բոլոր գործընկերներին առնվազն որպես տանտեր պարտավորենք ջերմ հյուրընկալել, հատկապես եւ խոսքը նաեւ մեր երկարամյա եւ դաշնակցային հարաբերություններով գործընկերությամբ կապված գործընկերների մասին ես չեմ ուզում կրկին շղթել խնդիրների առկայությունը մենք արդեն այսօր միայն այս ձևաչափում բավականին երկար կենտրոնացանք խնդիրների վրա դրանք ոչ Հայաստանն է շղթում ոչ Ռուսաստանն է շղթում տեսակ որ կան հարցեր որ մենք ուրիշ կերպ ենք ընկալում Ռուսաստանի Դաշնությունը ուրիշ կերպ է ընկալում բայց այստեղ եթե ուզում եք ավելի անկեղծ շարունակենք այս խոսակցությունը մենք բոլորս միասին ունենք երկու ընտրություն տեսականորեն, հա? Այսինքն հիմնվել տարբերությունների վրա եւ հարաբերությունների հետագա ընթացքը ուղղել ավելի բացասական կամ հակառակը հիմնվել ընդհանուր շահերի վրա, ընդհանուր հետաքրությունների վրա, իհարկե փոխադարձ հարգանքի ապահովմամբ, միմյանց ինքնիշխանության, ինքնիշխան որոշումների հարգանքի ապահովմամբ ուղղել հարաբերությունները դրականուն։ Մենք կարող ենք անվերջ կենտրոնանալ այդ անցյալի վրա։ Քիչ առաջ էլ մենք որոշակի դրվագով էլի խոսեցինք անցյալի իրադարձություններից, անցյալի դիրքորոշումներից, բայց իմ համոզմունքը եւ ես կարող եմ ասել Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը այն է, որ մեզ Ռուսաստանի Դաշնության հետ կապում են ամուր գործընկերային կապեր, մենք ունենք աճող տնտեսական հարաբերություններ, մենք ունենք ամուր մշակութային կապեր եւ պետք է կարողանանք զարգացնել մեր հարաբերությունները հիմնվելով այս դրական ուրեմն ընկալումների, ընդհանուր դրական ընկալումների, դրական ձեռքբերումների վրա այսքանը թերևս մենք ժամանակ ունենք էլի, բայց Он обычно короткие вопросы задает. Вячеслав обычно короткие вопросы задает. Тут не совсем короткие, чуть подлиннее. 3 предложения. Давай. Вопрос к господину Мирзояну. Официальный Ереван, как минимум Медин, заявляет, держит курс на экономическую интеграцию с Европейским Союзом. При этом Европейский Союз достаточно враждебно относится по отношению к России, но товарооборот у Армении ведь именно львиная доля товарооборота с Россией и ЕС. Как Армения собирается совмещать членство в ЕС с интеграцией с Европейским Союзом? Спасибо большое. Это короткий. Ես կփորձեմ հիմա կոմպենսացնել մեր ողջ ծախսած ժամանակ եւ առնվազն պատասխանս կլինի շատ կարճ, բայց ոչ ուրեմն պակաս հարգանքի պատճառով լրագրողի կամ հարցի նկատմամբ, այլ որովհետեւ այդ հարցի պատասխանը իրականում շատ կարճ է։ Հայաստանի Հանրապետությունը
Եվրոպական միության անդամակցության հայտ չի ներկայացրել, այդ ուղղությամբ բանակցություններ չեն վարվում եւ ըստ այդմ հարցը, որը կարող է ծագել այդպիսի զարգացումների պարագայում, տեղին չի եւ չեմ կարող այդ սցենարի վերաբերյալ դատողություն հայտնել։ Շնորհակալություն։